Սկսաստ։ Պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության ուժային կառույցների եւ իրավապահ մարմինների թիմերը Իջևանի Զորամասի զորային հրաձգարանում ռազմականացված կորոսավազքի փոխանցումաբաց մրցաձևին պատրաստ են։ Գերմատ ուժերի գլխավոր շտաբի գեներալ լեյտենանտ Ասլյան։ Ազատ։ Պարոն վարչապետ, երրորդ բանակային կորպուսի համալսարանում։ Պարոն վարչապետ, բանակային խաղերի խաղացող ծառայության զինվորների սպորտապատրաստության կորպուսի համալսարանում։ Պարոն վարչապետ, մոտորացական գնդերի համալսարանում գնդապետ Խաչի։Նգեննը 3 շրջանց է ծահացային, երկրորդ տեղ դուրս եկավ, բանակը առաջատարն է։ Սա կառավարության համարել են սա այդ մարդ։ Opa. Apres peleșa. Aha, doroșu bătrână. Բայց թեթև վազում էր, հա, մանավանդ իրավիճակում շատ դժվար է, չէ՞ որ գիտ։ Կարգավորիչ չարությունը։ Մալադես, բրավո, մալադես։ Բավրի, բաբոն։ Բավար։ Արիան։ Դավայ, դավայ, դավայ։ Աբրեդ գարը, աբրեդ, սարի։ Աբրեդ։ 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 Ռիբոկ։ Վահե գաստու, վահե։ Գաստ, պարոն վարչապետ, բանակային խաղերի մասնակից թիմերը շարված են։ Զինված ուժերի գլխավոր շտաբպետ գեներալ լեյտենանտ Ասլյան։ Պատրճանակի 3-րդ չեմպիոնն է 137 միավոր։ Կարծիք կա, որ ես վերջին ձևին կանայք չեն կարող։ Մենք էլ ենք համաձայն, որ դեն չի։ Ասում են, որ ձեր համազգեստը շատ անհարմար է մրցման համար։
Պետք է ղեկավարությանը ձեկուցել, որ փոխեն դեպի ցայտը։ Շնչող հավաքածուները։ Պարոն վարչապետ, 3-րդ բանական կորպուսի ֆիզպատրաստության պետ, Պորտենդապետ Հակոբյանը։ Պարոն վարչապետ, քննչական կոմիտեի թիմի ղեկավար Գնդապետ Սահակյանը։ Պարոն վարչապետ, ազգային ամուսնության նաև փոխարտության Պորտենդապետ Հովանեսյանը։ Պարոն վարչապետ, քաղաքի մրցավար Պորտենդապետ Սահակյանը։ Պարոն վարչապետ, քաղաքի մրցավար Գնդապետ Խաչատրյանը։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ մասնակցության համար եւ շնորհավորել հաղթողներին, ինչքան հաստատա Պաշտպանության նախարարություն առաջին տեղ, այս ձևում ներքին գործերի նախարարություն երկրորդ, այսինքն ոստիկանություն, այո, երրորդ տեղ ԱԱՑ, շնորհավորում եմ ու նաև ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ոչ մրցանակային տեղեր զբաղացրածներին մասնակցության համար։ Մենք հիմա հետևում ենք եւ ասում ենք, որ իսկապես շատ կարեւոր մրցաշար է եւ պետքա զարգացնենք, նաեւ մյուս տարի կընդլայնենք մասնակից թիմերը եւ հույս ունենք նաեւ մյուս տարի երկրպագուների ավելի մեծ բանակ կլինի, որովհետեւ տեսանք, որ երկրպագունները կարեւոր են, շատ լավ քաջալերում էին, ըստ ցանկության մյուս տարի պայմաններ կստեղծենք, որպեսզի մասնակիցները նաև Դիլիջանում այս մի քանի օր անցկացնեն իրենց ընտանիքների անդամների հետ եւ նրանք էլ գուցե գան երկրպագեն կամ ըստ ցանկության։ Եվ շատ կարեւոր է, ընդհանրապես ասեմ, ուզում եմ նաև իմանալ, թե ինչ ենք մենք այս կարգի մրցումներ անում։ Առաջինը ուզում ենք ընդհանրապես մեր որպես հանրություն, որպես պետություն, մեր ֆիզիկական եւ հոգեբանական պատրաստության կարևորությունը եւս մեկ անգամ շեշտել։ Երկրորդը ուզում ենք, որ ինչի՞ չէ, նաև այն ծառայողները, ովքեր ունեն հատուկ որակներ, նաև դրամական որոշակի եւ ոչ միայն դրամական, այլեւ քաջալերման լրացուցիչ խթան ունենան, ինչու ծառայակիցները չիմանան, օրինակ ինքը լավագույններից լավագույնն է։ Եվ նաև դրանով նաև դրամական խրախուսան, որը ինչ որտեղ ատեստավորման հետ զուգահեռ սոցիալական երաշխիքների մեջ եւս մի բան ավելացնում է։ Ես շատ ուրախ եմ, որ մենք հիմա մի պայմաններում ենք, երբ որ ըստ էության մեր բոլոր ուժային կառույցներում աշխատավարձերի առնվազն կրկնապատկման գործընթաց է տեղի ունենում, իհարկե քնչականում եւ դատախազությունում 90%, 92%, բայց դա էլ նորմալ է, հաշվի առնելով, որ բազան այդ երկու կառույցներում համեմատաբար ավելի բարձր էր։ Իհարկե կան որոշ կառույցներ, որ դեռ ատեստավորումը ամբողջ թափով չի սկսել, բայց մեզ համար եւ ինձ համար անձնապես շատ կարեւոր է, որ Հայաստանի Հանրապետությանը ծառայություն մատուցող հատկապես զինվորական եւ զինվորականին մոտ եւ իրավակարգի պահպանության ոլորտում աշխատող մեր ծառայողները սոցիալական որոշակի մինիմում ունենան։ Եվ շատ դեպքերում, երբ որ աշխատավարձերին մենք նայում ենք, դա ուղղակի առաջին հերթին դիսկոմֆորտա կառավարության համար, որ այդպիսի ծառայություններ մատուցող մարդիկ կարող են այդքան ցածր աշխատավարձ ստանալ։ Բայց մյուս կողմից էլ մենք խնդիրը այլ կերպ ենք դնում։ Խնդիրը դնում ենք, այո, աշխատավարձը առնվազն կրկնապատկենք, բայց մյուս կողմից նաև պետությունը եւ հանրությունը պետք է համոզմունք ունենա, որ այդ ծառայողները մի ինչ որ որակական նշաձող կա, որից ներքև չեն հաստատ։ Իսկ հա բանակային խաղերով
այդ ովքեր այդ որակական նշաձողից վերև են, նրանք լավագույններից լավագույնի դիտողը կարող են ունենալ, ինչը կարծում եմ անձնապես էլ է հաճելի, կոլեկտիվի մեջ էլ է հաճելի, ընտանիքում էլ է հաճելի եւ լրացուցիչ մի խթան։ Կրկին բոլորից շնորհակալություն եմ հայտնում, շատ հետաքրքիր էր եւ կարծում եմ, եթե այսպես գնա հաջորդ տարի բանակային խաղերին, ցավոք առայժմ որպես հանդիսատես ավելի ակտիվ կմասնակցեմ եւ հաջողություն եմ մաղթում բոլորին։ Այս պահին թիմային հաշվարկով հաղթումապաշտպանության նախարարությունը երկրորդ տեղում, ներքին գործերի նախարարությունը երրորդ տեղում, ազգային անվտանգության ծառայությունը եւ այսօր ամփոփվում են մրցույթները, կողմնորոշումն էլ ավարտվի եւ կամփոփվի։ Բոլոր մասնակիցներին խնդրում եմ իմ շնորհակալությունները եւ շնորհավորանքները հայտնեք եւ նաեւ սա մեր պատկերացմամբ նաեւ շփման որոշակի միջավայր է, որը կարեւոր է։ Կընկերանաք, ին ընկերներ դիկը տեսնեք, որոնց գուցե վաղուց չեք տեսել կամ եթե տեսել եք, անընդհատ տեսնում եք, եւս մեկ անգամ այս միջավայրում չի խանգարի։ Կրկին շնորհակալություն եւ հաջողություններ եմ մաղթում։ Ամփոփում ինձ թվում է մի հատ կհավաքվեք, դուք էլ ձեր տեսակետները, առաջարկները կանեք, ինչն է լավ, ինչ այդքան էլ լավ չի, ինչ ավելի կարելի է փոխել, բայց իմ խնդրանքն է նա պարզացնելու ուղղությամբ առաջարկներ չանեք, բարդացնելու ուղղությամբ առաջարկներ անել, որովհետև մենք մեր դրած առաջխնդիրները պետք է բարդացնենք եւ ոչ թե պարզացնենք։ Շնորհակալություն, ստեղծ